Շնորհակալություն։ Իմ ձեռքին է Սամնադրական դատարան դիմելու մեր հայտը, այս պահին 17 ստորագրություն է։ Ես ուզում եմ տեղեկանալ խորհրդանին, որ վերջնաժամկետ չկա սրա համար, 24 ժամ խոսում էին, որ 24 ժամ է տրված, այդպես չէ, 24 ժամ տրվում է ստորագրությունները հավաքելուց հետո ազգային ժողովի նախագահին Սամնադրական դատարան դիմելու համար։ Ուստի դիմում եմ խմբակցություններին եւ պատգամավորներին միանալ ստորագրությանը, ստորագրահավաքին եւ մինչեւ միանալը առաջարկում եմ ձեզ պարտադիր անպայման կարդացեք դիմումի տեքստը, որովհետեւ այս դիմումը մեր հայտն է, հա, այստեղ 3 առնվազն 3 դրույթով հակասահմանադրականությունը վիճարկում։ Ես առաջարկում եմ դուք կարդաք և համոզվեք, ինքներդ համոզվեք, որ սա լուրջ իրավաբանական փաստաթուղթ է և հակասահմանադրականությունը այստեղ ակնհայտ է հիմնավորված և փաստարկված։ Ինչու համար եմ սա ասում, որ եթե չստորագրեք, ապա ձեզ համար շատ հետո դժվար է լինելու բացատրել, թե ինչու ակնհայտ հակասահմանադրական փաստաթղթի միջոցով մենք ուզում ենք անցկացնել խորհրդանի օրենսդիր մարմնի ընտրություններ։ Առաջարկս այդպիսին է, կարդացեք, որովհետև ձեզ հետո հարցնելու են, ինչու այդ բան այդքան ակնհայտ փաստաթղթի կողմ չեք ստորագրել, որից հետո կրկնում եմ, բաց է ստորագրությունները, կարող եք առաջիկա օրերին մոտենալ մեզ, դիմել մեզ, միանալ ստորագրահավաքին։ Շնորհակալություն։